Ամենակաղցր և բարի ողջույնները իմ տաղանդավոր փոքրիկ նկարիչներ։ Խոսքս վերաբերում է Արցախի և Հայաստանի բոլոր փոքրիկներին, եթերում մուլտիկնիկ մանկական ուսուցողական հաղորդումն է։ Ձեզ է ողջունում Քերին, Քերի մուլտիկնիկը, Քերի մայլը, Քերի կոլյունը, ինչպես ցանկանում եք այդպես էլ անվանեք։ Ողջունում են նաև մուլտաշխարհի բոլոր հերոսները, Ապաչի ընկերությունը, առատաձեռ Ապաչին իր մրցանակներով, քաղցր ձողիկներով, թխվածքաբլիթներով, կրեկերներով հանդերձ։ Ինչպես նաև ողջունում է ժամապահ, ով ապրեք դուք ժամապահ Քերին, ով գտնում է այս տեսախցիկի ետևում։ Նա միշտ բարի է, սիրելի փոքրիկներ, հատկապես ձեր հանդեպ։ Եվ նա այսօր մեզ երկար եթերային ժամանակ կտա, որպեսզի նկարենք մի հետաքրքիր մուլտիպլիկացիոն կերպար, որը պետք է մասնակցի մեր Ապաչի հայտարարած մրցույթին։ Եթե հիշում եք, 3-ից 6 տարեկան փոքրիկները, որպեսզի մասնակցեն այս մրցույթին եւ 5 հոգի ստանան այսպիսի համեղ հավաքածու, այնտեղ կա ձողիկներ, թխվածքաբլիթներ, կրեկերներ եւ այլն։ Մենք մի հաղորդման ժամանակ նկարեցինք առյուծ շդյուրին 3-ից 6 տարեկան փոքրիկների համար։ Իսկ 6-ից 10 տարեկան փոքրիկների համար մենք ինչ նկարեցինք Քերի? Ապրիքերին նկարեցինք անհաղթ ակլոր, բա 10-ից 14 կամ 13 տարեկան փոքրիկների համար ինչ պետք է նկարենք, որպեսզի նրանք էլ մասնակցեն մեր մրցույթին, Ապաչի հայտարարած։ Նկարելու ենք մկնիկ կատնային միջուկով, քաղցր թխվածքաբլիթով հանդերձ, այսպես գրկած։ Տեսեք, դուք կարող եք կարկինով այդ կլորիկը նկարել, թխվածքաբլիթը։ Հիմա ես կբացեմ, կցուցադրեմ, որպեսզի ավելի լավ տեսնեք, տեսեք, այսպիսի թխվածքաբլիթներ են, այսպիսի կատնային շերտիկով, կատնային միջուկով, Քերը երևում է։ Այսի։ Նաև գաղտնիքը, գիտեք, խրթխրթացնում եք թխվածքաբլիթը եւ շատ գեղեցիկ ներկում եք։ Քերին որոշեց, որպեսզի այս մրցույթի հերոսը լինի հենց կատնային թխվածքաբլիթով։ Դուք կարկինով կարող եք այսպիսի կլորիկ նկարել, տեսեք դեղին մատիտով, ես այն ընդգծել եմ, որպեսզի կլորիկը մի փոքր լավ երևա։ Հասկանալի։ Սա կլինի թխվածքաբլիթը, տեսեք։ Դե եթե թխվածքաբլիթը այսքան մեծ է, մկնիկն էլ պետք է մեծ լինի, մենք նկարելու ենք կատնային միջուկով քաղցր թխվածքաբլիթ սիրող մկնիկ, այսպես գրկած այս թխվածքաբլիթը։ Դրա համար մենք կլորիկը հիմա անում ենք, ես ձեզ մի փոքր զբաղեցնում եմ, որպեսզի կարկինով կամ բաժակով այս կլորիկը ստանաք։ Ես դեղինով եմ նկարել, հետո կընդգծեմ, որպեսզի պատկերը հասկանան։ Տեսեք, ինչ ենք անում, սիրելի փոքրիկներ։ Նախ եւ առաջ, քանի որ թխվածքաբլիթը այսպես պետք է բռնած լինի, մենք կնկարենք մեր մկնիկի թաթիկը, այսպես։ Բութ մատիկը եւ բռնված 3 մատիկները։ 1 Մյուս թաթիկը կնկարենք, դե տառին որպեսզի չքանգարենք, կնկարենք այս մասում։ 1 2 3 Այ հիմա մեր կլորիկ թխվածքաբլիթը կարող եք ընդգծել։ Մի քիչ խաղիկներով, եթե չեմ հիմա թխվածքաբլիթը նայեմ, այսպես խաղիկներով կլորիկը ստանում ենք։ Շարունակում ենք, թխվածքաբլիթն ենք նկարում, հետո այն շագանակագույն ենք ներկելու, եթե նկատում եք, մեր թխվածքաբլիթը շագանակագույն է։ Այսպիսի գծիկ, հետո այնտեղ կգրենք Ապաչի եւ այլն։ Ձեռքերը եւ թխվածքաբլիթը ստացանք, չէ՞, նկարեցինք։ Հիմա պետք է նկարենք մեր մկնիկի գլուխը։ Տեսեք, այս մասից այսպիսի մի գլուխ ենք նկարելու, համարյա թե հավկիթի պատկերով։ Այսպիսի մի պատկեր։ Տեսակ, ստացվեց, եթե ստացվեց, դա շատ լավ է։ Այստեղ մկնիկի քիթիկն ենք նկարելու, այսպես։ Հետո դունչիկն ենք նկարելու, ուշադրություն։ Դեպի աջ եւ ձախ, 1 2 Բերանիկը, շրթունքը, այստեղ բեխիկներ, 1 2 3 1 2 3
ինչ ենք անելու, աչքերը պետք է նկարենք մեր մկնիկի։ Ձախ եւ աչակողմյան հատվածներում այսպիսի գծիկներ ենք անում։ Կիսաձվաձև աչքեր 1 2 Սևիկները, կուզեք աչք կնկարեք, կուզեք ձախ կնկարեք, այսպես եմ ես նկարելու։ Կիսալուսնաձև սևիկներ։ Զարմացած է եւ ուրախ։ Ունքեր, սիրելի փոքրիկ բարեկամներ։ Ապրեք դուք։ Հիմա ականջներն ենք նկարելու, իմ լավ բարի։ Թշիկները կարելի է մի փոքր այստեղից կլորացնել։ Ականջներն ենք նկարելու ձախակողմյան եւ աչակողմյան հատվածներում։ Հիմա նկարում ենք աչ ականջը, մկնիկի, օպ։ Ձախ ականջը հավասարաչափ, որպեսզի լինի ավելի լավ լինի։ Ականջին խորություն ենք տալի։ Ականջին խորությունը տվեցինք։ Այսպեսի պատկեր։ Հիմա քանի որ այսպես գրկած է, ոտքերը առաջ փռած, մենք միանգամից կնկարենք ոտքերը։ Այ այս մասից։ Ոտքի թաթիկները։ Այստեղ կրունկը։ Մյուս ոտքը արդեն այս մասից կնկարենք։ 1 2 3 ոտքի թաթիկը եւ անպայման այստեղից պոչիկը կերևա մեր մկնիկի։ Վերջ։ Կարծես թե ապաչի թխվածքաբլիթով մեր հերոսը պատրաստ է ու շատ դյուրին ձևով սովորեցիք նկարել։ Շատ եմ ցանկանում սիրելի փոքրիկներ, որպեսզի այս նկարը որ նկարում են, նկարեն արդեն 10-ից 12, 14 տարեկան փոքրիկները եւ ուղարկեն քերի մուլտիկնիկին։ Տեսեք, հիմա ամենա գաղտնիքը։ Սա մեր թխվածքաբլիթն է, կատնային միջկով քաղցր թխվածքաբլիթը։ Քերի մուլտիկնիկը, դուք նույնպես։ Համեղ եմ։ Խրխրտացնում եմ։ Ստանում եմ այսպես կախարդական ուժ, վերցնում մատիտները գունավոր եւ ներկում։ Տեսեք, ես կվերցնեմ շատ մուգ շագանակագույն մատիտը եւ բաց շագանակագույն մատիտը։ Այստեղ կգրենք մեր լավագույն բարեկամի անունը։ Եթե նկատում եք, ես դեղինով արդեն նշել եմ A անգլերեն իհարկե B A այս երկու տառը իրար հետ միասին Չ Հ-ն ու Ս-ին ապաչի։ Ուղղակի մի փոքր այսպես ընդգծում ենք, ամբողջովին չենք ներկում։ Կլորացնում ենք ներսից այսպես։ Շերտիկների ենք բաժանում։ Ներկում ենք թույլ երանգով։ Ներկեցիք։ Շատ լավ է։ Այ հիմա բաց շագանակագույն մատիտը կվերցնենք, սպիտակ թողված հատվածները արդեն բաց շագանակագույն մատիտով կներկենք։ Ես որոշել եմ, որպեսզի մեր այս գեղեցիկ մկնիկին ներկեմ դեղին։ Մուլտ աշխարհում ամեն ինչ հնարավոր է, սիրելի փոքրիկներ, կարող են նաև լինել դեղին մկնիկներ կամ խամյակներ։ Տեսեք, մուգ դեղին մատիտով ընդգծելու եմ այսպես, ականջին խորություն եմ տալու։ Ընդգծելու եմ ականջները, ուղղակի կլորացնելու եմ։ Դուք հետևեք քերի մուլտիկնիկի կախարդական մատիտի շարժումներին եւ ձեզ մոտ ամեն ինչ կստացվի։ Ճակատային մասն եմ ներկելու։ Կոպերը կընդգծեն, որպեսզի աչքերը սպիտակ մնան։ Ես կուզեմ դունչիկն էլ սպիտակ մնա, այսպես։ Դրա համար կընդգծեմ։ Այսպես։ Խնդրեմ, անցնենք մյուս ականջին։ Ականջին խորություն կտանք։ Լավ է, գլուխ ավարտեցինք։ Անցնում ենք թաթիկներին, ներքևի հատվածը մուգ դեղին ենք ներկելու։ Թաթիկները կարելի է կլորացնել։ Ոտքերին կանցնենք, էլի ներքևի հատվածը մուգ դեղին ենք ներկելու։
մատիկներն են կլորացնելու, անցնում ենք աջ ոտքին, հա, քերին ասում է, մեզ քիչ ժամանակ է մնացել, պետք է շտապել, քանի որ պետք է գնանք մուլտաշխարհ դիտենք այսօրվա մուլտֆիլմը։ Դուք էլ քերի մուլտիկնիկի նման անպայման սպիտակ մասեր թողեք, որովհետեւ այս սպիտակ մասերը ներկենք բաց դեղին մատիտով։ Պոչիկն էլ ներկեցինք, մուկ դեղին մատիտը մի կողմ դրեցինք, վերցրինք բաց դեղին մատիտը։ Այս բաց դեղին մատիտով, սիրելի փոքրիկ նկարիչներ, ներկելու ենք սպիտակ թողված հատվածները։ Բացի դունչիկից եւ աչքերից, դունչիկն ու աչքերը թողնելու ենք սպիտակ։ Շատ լավ է։ Անցնում ենք թաթիկներին։ Ես չգիտեմ դուք կլորը թխվածքաբլիթի ինչով եք ստացել, բաժակով, ափսեյով, թե ուղղակի կարկինը վերցրել, ուղղակի կլոր եք գծել։ Ես եթե նկատեցիք դեղին մատիտով կլոր եմ ստացել, հետո արդեն նկարել։ Ահա, շատ լավ է։ Շատ հետաքրքիր է, գեղեցիկ, կարմիր մատիտով շրթունքն եմ ընդգծելու, այսպես։ Վարդագույն մատիտով արդեն ներկելու եմ քիթիկը։ Ուշադրություն։ Այսպես։ Պետք է կապույտ մատիտով ուղղակի սպիտակ թղթիկից պոկել մեր հերոսին։ Դուք սրա փոխարեն գուցե մկնիկի տնակը նկարեք։ Դե արդեն ձեր մանկական երևակայությամբ ստեղծագործեք։ Ես ուղղակի սպիտակ թղթիկը ճնշում եմ, որպեսզի ձեր հերոսը ավելի ակտիվ երևա էկրանից, այսպես։ Դե հատակը կամ մարգագետին, ինչպես ցանկանում եք, անվանեք կանաչ կներկեմ։ Դուք էլի պետք է շարունակեք նկարը, ոչ թե այսպես ներկեք, ուղղակի նկարեք, թե մեր հերոսը որտեղ է գտնվում, ըստ ձեր նկարի, գուցե տնակում, դրսում, խոտիկների վրա նստած, դե արդեն դա ձեր նկարից կերևա եւ դա էլ կգնահատվի մեր ապաչի ընկերության կողմից, գուցե հենց հաղթողը դու ճանաչվես։ Վերջ, կատնայի միջուկով քաղցր թխվածքաբլիթով հանդերձ մեր մկնիկը պատրաստ է։ Ահա այն։ Այս նկարը նկարեք, հատկապես ովքեր ցանկանում են մրցույթին մասնակցել, 10-ից 14 տարեկան փոքրիկներին է վերաբերվում, նկարեք եւ ուղարկեք քերի մուլտիկնիկին, ուղարկեք ձեր նկարները, որ հասցեով գիտեք, քաղաք Երևան, Ալիխանյան եղբայրներ 2 կենտրոն հեռուստաընկերություն մուլտիկնիկ հաղորդմանը։ Իսկ եթե դուք մեզ միացել եք, սիրելի փոքրիկներ, հաղորդման կեսից, չեք հասցրել ամբողջովին նկարել, տեսնել թե քերի մուլտիկնիկը ինչպես է սովորեցնում այս մրցույթային հերոսին նկարել, ապա բաժանորդագրվեք մուլտիկնիկ YouTube-յան էջին։ Այնտեղ կանգար կոճակով, սեղմում եք, կանգնեցնում եք, նկարում եք այնպես, ինչպես քերի մուլտիկնիկը։ Այսքանը վերջ, շատ կարճ, հասկանալի, սիրելի փոքրիկներ, ժամանակն է հրաժեշտ։ Մեր կողմից ստեղծված այս հետաքրքիր մուլտիպլիկացիոն կերպարը, մկնիկը, իր ապաչ թխվածքաբլիթով հանդերձ, ժամապահ քերին, բարի, ով մեզ եթերային երկար ժամանակ պարգևեց, մուլտաշխարհի հերոսները, մեր մշտական լավագույն բարեկամ ապաչին եւ քերին հրաժեշտ են տալիս ձեզ, կհանդիպենք հաջորդ հաղորդմանը։ Իսկ հիմա ցտեսություն, ալբուլդա։ Bamba zip bop, bamba zip bop, bamba zip bop, bamba zip bop.